Արդյոք Տերը մեր մեջ է։ Ճգնաժամի ժամանակ է երևում։ Դու աշխարհի որդի ես, թե Աստծո որդի ես։ Նեղության մեջ է երևում քո հայրը ով է, Աստվածը, թե աշխարհն է, թե Սատանան է։ Արդյոք երբ քեզ խոցում են, երբ քեզ հարվածում են, արդյոք այդ ժամանակ քո կողից ջուր է բխում։ Իսկ եթե ջուր է բխում, արդյոք դա քաղցր ջուր է, թե դառն է։ Եվ Աստված թույլ է տալիս երբեմն, որպեսզի քեզ խոցեն, ցավացնեն, հարվածեն, որ ցույց տա, թե քո ներսում ինչ աղբյուրներ կան, որոնք բխում են։ Հիսուսը խաչի վրա չմեռավ արյունակամ լինելուց, նա մեռավ կոտրված սրտով, որովհետև աղաղակեց, ասեց, Հայր իմ, ինչու ինձ թողեցիր։ Եվ Հիսուսը զարկվեց իմ ու քո փոխարեն, որպեսզի մենք չզարկվենք։ Բայց երբ որ մենք ենք զարկվում, մի բան հիշենք, Աստված ուզում է մեզանից կյանքի ջուր բխեցնել։ Ինչքան դա պիտի շարունակվի, այնքան մինչև այդ ջուրը բխի։ Կխնդրեմ, որ միասին բացենք Ելիս 17-րդ գլուխը։ Անցած անգամ մենք հրեաների հետ, Իսրայելի հետ Եգիպտոսից դուրս եկանք, կարմիր ծովով անցանք, եկանք մի ավազանի մոտ կանգնեցինք, որ կոչվում էր Մեռա, ճաշակեցինք ու տեսանք այնքան դառն էր, որ ասացինք Մեռա այնքան դառն է, Մեռա, որ նշանակում է ինչ, դառնություն։ Եվ հիշում եք, անցած անգամ այո, մենք հասկացանք, տեսանք, որ Աստված դիտմամբ էր տարել նրանց Մեռայի ավազանի մոտ, որպեսզի ցույց տար, որ որքան դառն էր այդ ջրի ավազանի ջուրը, դրանից ավել դառն էր նրանց ներսի ջուրը։ Եվ մի միջոցով Մովսեսը քաղցրացեց այդ ջուրը, նա փայտ գցեց ջրի մեջ, եւ տեսանք, որ այդ փայտը մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչապայտն է, որ քաղցրացնում է մեր ներսի դառը ջրերը։ Եվ մենք մի բան պայմանավորվեցինք իրար հետ, բխեցնենք մեր ներսից քաղցր ջրեր։ Եվ այսօր մենք շարունակելու ենք այս թեման, սա կարծես մի սերիա է, երկրորդ սերիա է այսօր, որ հրեաների հետ մենք պիտի անցնենք անապատով, եւ այսօր պիտի հասնենք ոչ թե Մեռայի ավազանի մոտ, այլ պետք է գանք մի հատ ժայռի մոտ, որտեղ պիտի ծարավենք, նորից պիտի տրտընջանք, եւ կտեսնենք, թե արդյունքը ինչ եղավ։ Պատմությունը հետեւյալն է ասում. Իսրայելի որդիների ամբողջ բազմությունը տիրոջ խոսքի համաձայն իր ճանապարհով մեկնեց Սին անապատից ու բնակություն հաստատեց Ռափիդումում, որտեղ ժողովրդի համար խմելու ջուր չկար։ Ուշադրություն ամեն մի խոսքին, հրյաները չշարժվեցին ինքնագլուխ, նրանք ինքնուրույն չորոշեցին իրենց ճանապարհը, նրանք ինքնագործունեությամբ չէին զբաղվում, նրանց ով էր առաջնորդում, ամպիսյունն էր, Տերն էր նրանց առաջնորդում, եւ այստեղ գրված է տիրոջ խոսքի համաձայն նրանք շարժվեցին, այդպես է թե ոչ, եւ տիրոջ խոսքի համաձայն շարժվելով հասան մի վայր, որտեղ ծարավեցին եւ ջուր չկար խմելու։ Ես հիշում եմ, երբ որ ավետարանի մեջ մենք պատգամով էլ խոսել ենք, Հիսուսն իր աշակերտներին ասեց, գնացեք, նստեք նավը, գնացեք այն կողմն անցեք։ Եվ ասում են, նրանք Հիսուսի խոսքի համաձայն արեցին, գնացին ու փոթորիկի մեջ ընկան։ Այն միշտ չի, որ տիրոջ խոսքի համաձայն մի բան ես անում ու հայտնվում ես հինգ աստղանի հյուրանոցում, օազիսում, խաղաղ պայմաններում, երբեմն, երբ որ տիրոջ խոսքով ես գործում, կարող ես հայտնվել նաև ճգնաժամերի մեջ, բայց Աստված քեզ չի տանում անապատ, որ ծարավ կոտորի քեզ, այլ անապատ է տանում, որ քեզ նոր փորձառություններ ցույց տա, հաղթանակներ ցույց տա եւ հրաշքներ գործի քո կյանքում։ Դրա համար, երբ որ դու շարժվել ես տիրոջ խոսքի համաձայն ու հայտնվել ես անապատում, որտեղ ջուր չկա, սպասի, Աստված շուտով հրաշք է անելու։ Եվ այստեղ շարունակությունն ասում է, ժողովուրդը վիճեց Մովսեսի հետ։ Գիտեք, այո, ծարավը մեզ տանում է տրտունջի, եւ տեսնում ենք, դա հրեաների մոտ միշտ կար, մեզ մոտ միշտ կա, տրտունջը տանում է վեճի, եւ մենք միշտ պետք է ինչ փնտրենք, մեղավոր փնտրենք։ Եվ դա մարդու բնազդն է, երբ որ մի բան չի ստացվում, իրեն մեղադրելու փոխարեն կամ քննելու իր կյանքը, նա սկսում է ուրիշին քննադատել եւ ուրիշներին մեղադրել։ Մովսեսի հետ վիճեցին ասելով, մեզ ջուր տվեք, որ խմենք։
Մովսեսն ասաց նրանց. Ինչ եք ինձ հետ վիճում։ Ինչու եք փորձում Տիրոջը։ Ժողովուրդն այնտեղ ջրի ծարավից տրտընջաց Մովսեսի դեմ եւ ասաց. Ինչու՞ մեզ հանեցիր Եգիպտոսից, որ ծարավից մերցնես մեզ, մեր որդիներին ու մեր հոտերին։ Մովսեսն աղակեց Տիրոջ ասելով. Ինչ անեմ այս ժողովրդին, քիչ է մնում, որ ինձ քարկոծեն։ Տերն ասաց Մովսեսին. Անցի ժողովրդի առաջ, վերցրու քեզ այդ իսրայելի ծերերից, ձեռքը տար քո գավազանը, որով հարվածեցիր գետին, եւ գնա։ Ահա այնտեղ Կորեբի ժայռի վրա կկանգնեմ քո առջև, որտեղ էր Տերը, ժայռի վրա, ուշադրություն։ Կկանգնեմ քո առջև, դու կհարվածես ժայռին։ Տերը որտեղ էր նորից ժայռի վրա, եւ Մովսեսը պետք է ժայռին հարվածեր։ Դու կհարվածես ժայռին, եւ դրանից ջուր դուրս կգա եւ ժողովուրդը կխմի։ Մովսեսն այդպես էլ արեց իսրայելի ծերերի առաջ։ Երկրորդ համաշխարհային պատերազմից առաջ մի շատ հայտնի հոգեբուժ եւ բժիշկ կար, հրեա էր ազգությամբ։ Ապրում էր Վիեննայում, Ավստրիայում, իր անունն էր դոկտոր Ֆրանկլ։ Դոկտոր Ֆրանկլ, իր նկարը կարող ենք հիմա տեղադրել, եւ նրա միջոցով շատ մարդիկ բժշկություն էին ստանում, դուրս էին գալիս դեպրեսիայից, եւ հաշված է, որ նրա պրակտիկայի ընթացքում 30,000 կին է հետ կանգնել ինքնասպանությունից։ Եվ երբ որ Հիտլերը եկավ իշխանության, քանի որ այս բժիշկը հայտնի մեկն էր, բայց հրյա էր, նա արգելեց նրան բուժել մարդկանց, որովհետև ասաց հրյան չի կարող արիացի ժողովրդին բուժել։ Մենք ազնիվ ժողովուրդ ենք, հրյաները կիսա ժողովուրդ են, եւ դոկտոր Ֆրանկլին ձերբակալում է, տանում է համակենտրոնացման ճամբար, որտեղ նա անմարկային պայմանների առաջ է կանգնում։ Թեպետ նա 90 տարեկան ապրեց, 90 տարեկան մահացավ, շատ երկար ապրեց, եւ նա դուրս եկավ այդ համակենտրոնացման ճամբարից առողջ եւ հավասարակշիռ, բայց նա հետարքիր մի բան տեսավ եւ արձանագրեց, եւ հոգեբանության մեջ նա արձանագրեց դա որպես գիտական պրակտիկ եւ տեսություն, հետեւյալն էր, որ նա գրեց, ասում է՝ միևնույն իրավիճակում, երբ որ նա տեսնում էր համակենտրոնացման ճամբարում ինչ էին անում մարդիկ, միևնույն իրավիճակում, միևնույն պայմաններում ոմանք հրեշտակ էին, ոմանք հրեշ։ Եվ որպեսի թե հրեշը դրսևորվի եւ թե հրեշտակը, պետք է բարենպաստ պայման, եւ այդ բարենպաստ պայմանը կոչվում է ճգնաժամային իրավիճակ։ Նա նայեց եւ զարմացավ, ասում է, այն մարդիկ, որոնք կողք-կողքի էին ապրում, Վիեննայի հրյաները, Գերմանիայի եւ Ավստրիայի հրյաները, գիտնական մարդիկ, բիզնեսմեն մարդիկ, որոնք հայտնվեցին միևնույն ճամբարում, նույն անտանելի պայմաններում, այդ նույն պայմաններից ոմանք հրեշի պես դրսևորվեցին, ոմանք հրեշտակի նման դրսևորվեցին։ Եվ ասում է, իր տեսության մեջ նա ասում է, ամեն մարդու մեջ ապրում է կամ հրեշտակ, կամ հրեշ։ Եվ որպեսզի այդ հրեշտակը կամ հրեշը դրսևորվի, բացարձակապես նույն պայմանն է պետք։ Այնպես չի, որ հրեշտակի դրսևորման համար լավ պայման է պետք, հրեշի համար վատ պայման։ Ստեղծեք երկու հոգու համար նույն պայմանը, եւ դուք կտեսնեք նրա մեջ հրեշտակն է, թե հրեշն է։ Եվ ասում է, այդ պայմանը ճգնաժամային իրավիճակն է, երբ որ մարդը հայտնվում է։ Եվ այստեղ այս պատմության մեջ մենք տեսնում ենք, որ հրեաները հայտնվեցին նման ճգնաժամային իրավիճակում, նրանք ծարավ էին, նրանք շոգած էին, արևը խփել է նրանց գլխին, եւ նրանք եկան եւ կանգնեցին մի չոր ապարաժի առաջ, մի ժայռի առաջ, Կորեբ սարում, որտեղ Տերը իրենց էր ժամադրել։ Ահա այդ ժայռը, իրականում այս ժայռը կա, այն գտնվում է Սաուդյան Արաբիայում, սա պատմական մի վայր է, որի շուրջ հավաքվել էին հրյաները, եւ գիտնականները պարզել են, որ այս ժայռը իրականում միասնական է եղել, բայց ճեղքվել է ջրի հզոր շիթերի ազդեցության տակ։ Եվ դուք այն, ինչ որ հիմա տեսնում եք, դա իրական մի տեսարան է, եւ այդ քարի կենտրոնից, մեջտեղից ճեղքվել է ժայռը,
եւ ջրի հզոր շիթ է բարձրացել, մի ջրվեժի պես, որ բխել է եւ հրյաներին ջուր է տվել։ Եվ շատ հետաքրքիր պատմություն է սա։ Մենք տեսնում ենք այստեղ, որ 7-րդ գլխում նրանք կասկածեցին։ 7-ում ասում է, նա այդտեղի անունը Մասա եւ Մերիբա դրեց իսրայելի որդիներին այնտեղ վիճելու եւ Տիրոջը փորձելու համար, որ ասացին, արդյոք Տերը մեր մեջ է։ Հրյաները այս ժայռի մոտ կասկածեցին Աստծո գործի վրա եւ մի հարց տվեցին, արդյոք Տերը մեր մեջ է։ Եվ իրականում այդ հարցի պատասխանը հետեւյալն էր. այո, այդ ժամանակ Տերը ձեր մեջ չէր արդեն։ Թե իշքանով ձեր մեջ էր, ձեր բանակում էր, բայց ձեր ներսում չէր, ձեր սրտի մեջ չէր, որովհետև նրանց միջից ինչ բխեց, բողոք, կասկած, անհավատություն, տրտունջ, ըմբոստություն, եւ դրա համար հարց տվեցին, արդյոք Տերը մեր մեջ է, նրանց մեջ ուրիշ բան կար։ Եվ դրա համար Աստված հատուկ բերեց իրանց այդտեղ կանգնեցրեց, որ ցույց տա, որ ես ձեր մեջ չեմ, ես ձեր սրտի մեջ տեղ չունեմ, ձեր ներսում տեղ ունեն ձեր ամբիցիաները, ձեր եսը, ձեր ցանկությունները, ձեր նախանձը, բայց ոչ ես։ Երեկ մի հետաքրքիր միտ լսեցի, ասում է, քանի որ Սատանան չի կարողանում Հիսուսին գահանկեց անել իր տիեզերական գահից, քանի որ նա չի կարողանում բարձանալ երկինք եւ Հիսուսին գահից ցածրացնել, նա դա անում է մեր սրտերի մեջ։ Նա մուտք է գործում մեր սիրտ եւ ինչ է անում, այնտեղից Հիսուսին վտարում է։ Մեր սրտի գահից մենք ենք դա անում։ Նրա հետ համագործակցելով եւ դրա համար հրյաները այդ ճգնաժամի մեջ ասին, ուր է Տերը, մեր մեջ է, իրանց մեջ չէր։ Թեպետ իրանց հետ էր, բայց իրանց մեջ չէր։ Ինչու, որովհետև իրանց միջից ուրիշ բան բխեց։ Նման պայմաններում է երևում, թե ինչ կա քո մեջ։ Գիտես, երբ որ ամեն բան բարենպաստ է, հով է, լավ է, խաղաղ է, կուշտ ես, ծարավ չես, դու հանգիստ ես, դու ադեկվատ ես, դու կարողանում ես քեզ տիրապետել, բայց բաներ կա, երբ որ Աստված թույլ է տալիս, որ ընկնենք իրավիճակների մեջ, փորձում է, ինչ կա մեր ներսում, ոչ թե որ ինքը համոզվի, այլ որ մեզ ցույց տա։ Նա սրտագետ Աստված է, նա գիտի մեր սրտինը։ Հիմա, ինչ կար այնտեղ, ժայռի մեջ ջուր կար, բայց այդ ջուրը չէր երևում։ Այդ ժայռի մեջ հսկայական ջրի պաշար կար, բայց նրանք նայում էին այդ քարացած ժայռին եւ ապշած էին մնացել։ Ինչի Աստված բերեց մեր ժայռի առաջ կանգնացրեց։ Եվ երբեմն մենք էլ մեր հոգևոր ճամփորդության ընթացքում չորություն ենք ապրում եւ նայում ենք, չենք զգում Աստծո ներկայությունը, չենք ապրում նրա քաղցրությունը, չորացել ենք, ցամաքել ենք, եւ դա գայթակղություն է, որ մենք կարող ենք նայել ժայռին եւ բողոքել։ Բայց Մովսեսը նայում է ժայռին եւ տեսնում է ժայռի պարունակությունը։ Առաջին Կորինթացիների 10-րդ գլխի մեջ 4-րդ խոսքում Պողոս առաքյալը գաղտնազերծում է այս պատմությունը։ Խոսելով ժայռի մասին հետևյալն է ասում։ Առաջի խոսքից, եղբայրներ, չեմ ուզում անտեղյակ լինեք։ Իրականում հրյաները անտեղյակ էին, նրանք չգիտեին այդ պատմության խորհուրդը, որ մեր հայրերը բոլորն էլ ամպի ներքո էին ու բոլորն էլ ծովով անցան, բոլորը Մովսեսին հետևելով ամպի մեջ եւ ծովում մկրտվեցին, բոլորն էլ նույն հոգևոր կերակուրը կերան, բոլորն էլ նույն հոգևոր ըմպելիքը խմեցին, որովհետեւ այն հոգևոր վեմից էին խմում, որ նրանց հետ էր գնում, եւ այդ վեմը Քրիստոսն էր։ Իրականում հետագայում Հիսուսը պետք է իրան նաև ասեր, որ ես եմ երկնքից իջած հացը։ Այդ մանանան էլ էր նա խորհրդանշում, նա էր երկնքից իջած հացը, բայց այստեղ Պողոս առաքյալը գաղտնազերծում է եւ ասում է, այն ժայռի առաջ, որ կանգնեցին հրյաները, որը 4 ժայռ էր նրանց թվում ու ոչինչ չէր ասում, դա Քրիստոսն էր, Քրիստոսի խորհրդապատկերն էր, եւ նրանք իրականում հոգեոր խմելիք խմեցին այդ օրը։ Հիմա, որպիսի այդ ժայռը բխեր, ինչ էր պետք, Մովսեսը պետք է իր գավազանով,
այն գավազանով, որով ծովը բացեց, հիշում եք, այն գավազանով, որ հարվածեց եգիպտացիներին, այն գավազանը, որ օձ դարձավ, այն գավազանը, որ ծովը ճեղքեց, այդ նույն գավազանով Մովսեսը պետք է ինչ աներ, հարվածեր ժայռին։ Եվ Աստված ինչ ասաց, ես կկանգնեմ այդ ժայռի վրա, եւ դու կհարվածես այդ ժայռին։ Եվ միայն այդ ժամանակ ժայռից ջուրը կհուսի։ Եվ Պողոս առաքյալն ասում է, ժայռն ով է, Քրիստոսը։ Այդ ժայռին ով զարկեց Մովսեսը։ Քրիստոսին ինչը խաչին գամեց ու մահվան դատապարտեց, Մովսեսի օրենքը, չէ՞։ Նա հրեական օրենքի համաձայն հայտարարվեց մահապարտ։ Մովսեսի գավազանը նրան զարկեց եւ նրան սպանեց։ Բայց երբ որ Քրիստոսը ժայռը հարվածվեց, ինչ եղավ ժայռից ջուր բխեց։ Հիմա եկեք մի քիչ համբերություն ձեզ հեսա մոտենում ենք մեր իմաստին։ Հովանու ավետարան 19-րդ գլխի մեջ 34-րդ խոսքում, երբ որ Քրիստոսը խաչի վրա էր, երբ որ ժայռը խաչի վրա էր, որպիսի համոզվեին նա մահացել է, թե ոչ, Հովանու ավետարան 19:34-ում ասում է, զինվորներից մեկը գեղարդով խոցեց նրա կողը, խոցեցին նրան, հարվածեցին նրան, զարկեցին եւ ինչ եղավ, եւ իսկույն արյուն եւ ջուր դուրս ելավ։ Մեկ ուրիշ տեղ նայենք նույն պատմության արձանագրությունը Ուկաս ավետարան 23-րդ գլխում։ Ուկաս 23-ի 47-ն ասում է. հարյուրապետը տեղի ունեցածը տեսնելով Աստծուն փառք տվեց, ասեք, խաչի տակ կանգնած հեթանոս հույն հարյուրապետ զինվորը, տեսնելով այդ տեսարանը, փառաբանեց Աստծուն եւ ասաց. «Հիրավի, այս մարդը արդար էր»։ Եվ երրորդ վկայություն այդ դեպքի հետ կապված, Մարկոս ավետարան 15-րդ գլխից 39 խոսք. «Հարյուրապետը, որ կանգնած էր այնտեղ նրա դիմաց, տեսնելով, թե ինչպես Հիսուսն աղաղակելով հոգին ավանդեց, ասաց. «Այս մարդը իսկապես որ Աստծո որդի էր»։ Երբ նա ստացավ այդ հայտնությունը, միթե նա տեղյակ չէր Հիսուսից, որ ամբողջ հրեաստանն էր խոսում նրա մասին եւ Հիսուսն էլ էր ասում, որ ինքը Աստծո որդի է, բայց երբ ստացավ, երբ որ նրան խոցեցին, նրա աչքերը բացվեց, երբ որ նա տեսավ Հիսուսի վերաբերմունքը, ռեակցիան խաչի վրա, երբ որ նա աղաղակում էր, բայց ոչ թե ցավից, այլ նա բարեխոսում էր իրենց հավացնողների համար, երբ որ նրա կողը խոցեցին եւ նրա կողից ոչ թե բարկություն, թարախ, բարկություն, սպառնալիք բխեց, այլ նրա կողից արյուն բխեց մեզ համար, եւ Քրիստոսի արյունով մեր մեղքերը լվացվեցին, ամեն, եւ ջուր բխեց մեզ համար, ժայռը ճեղքվեց եւ նա ջուր բխեցրեց մեզ համար, որպեսզի ծարավները հագենան, հավիտենական կյանքի ջուր տվեց նա մեզ։ Եվ իմ նպատակ այսօրվա պատգամի սա է. Մի միջոց կա, որով Աստված ուզում է ցույց տալ, քո ներսում ինչ ջուր կա, ինչ է քո մեջ կուտակվել, որպիսի դու համոզվես, որպիսի Աստված քեզ ցույց տա, որպիսի մարդկանց ցույց տա քո իրական ներսինը, նա թույլ է տալիս, որ քո վրա հարված կա։ Իրականում այդ ժայռը կարող էր պարզապես բխել, պարզապես աղոթեր Մովսեսը եւ բխել, բայց ոչ, նա պետք է հարվածեր այդ ժայռին, եւ դա մարգարեական պատկեր էր, որ կգա մի ժամանակ, որ ժայռը, Քրիստոսը պիտի հարվածվեր մարդկանց կողմից, եւ երբ որ հարվածվեր, նրա ներսից կյանքի աղբյուր պիտի բխեր։ Եվ երբ որ զինվորները խոցեցին նրան, խոցողներն անգամ խոստովանության եկան, որ սա Աստծո որդի է։ Երբ է երևում մեր Աստծո որդի լինելը, երբ են մարդիկ մեզ հավատում, որ մենք Աստծո որդի ենք,
Երբ որ Հիսուսը հրաշներ էր գործում, ոչ բոլորն էին հավատում, որ նա Աստծո որդի է, անգամ մեռելներ հարություն տալուց հետո էլ մարգարե հայտարարեցին, բայց ոչ Աստծո որդի։ Ճգնաժամի ժամանակ է երևում, դու աշխարհի որդի ես, թե Աստծո որդի ես։ Նեղության մեջ է երևում, քո հայրը ով է, Աստվածը, թե աշխարհն է, թե սատանան է։ Եվ Աստված թույլ է տալիս երբեմն, որպիսի քեզ խոցեն, ցավացնեն, հարվածեն, որ ցույց տա, թե քո ներսում ինչ աղբյուրներ կան, որոնք բխում են։ Արդյոք, երբ քեզ խոցում են, երբ քեզ հարվածում են, արդյոք այդ ժամանակ քո կողից ջուր է բխում։ Իսկ եթե ջուր է բխում, արդյոք դա քաղցր ջուր է, թե դառ։ Երբեմն, երբ որ մեզ ցավացնում են, մեր ներսից սկսում են դառը ջրեր բխել, բարկության խոսքեր, անպատվության խոսքեր, և մենք չարին չարով ենք պատասխանում, բամբասանքին բամբասանքով, դա մի բանի մասն է խոսում, որ դու քո խոցողից լավը չես, որ իրականում դու դեռ չես հասել նրան, որ մարդիկ նայեն քեզ ասեն, սա Աստծո որդի է, սրան ես հարվածեցի, բայց նա ինձ չհարվածեց։ Հիշում եք, Հիսուսն ասում է, թե քո մի երեսին հարվածում են, դա հավատացյալների ամենասիրաստեղն է, ու անհավատների սիրաստեղն է։ Եվ բանակում սովորաբար գալիս են հավատացյալների նման խոսքերով են փորձում վախացնել, դե գրած է, դե ուրեմն երեսիդ, որ հարվածում են, մյուս երեսն էլ դեմ տուր, ասում են, մեկը արեց, համբերատար իր աջ երեսին խփեցին, հետո ձախն էլ ուրախությամբ է դիմացնը խփեցնի դեմ տվեց, խփեցնի հետո, այդ որ ձախին խփեց, մի հատ դիմացին ասում է, բռունցքով չտվեց սրա դեմքին, չանեն, ասում է, թափեց։ Ու դիմացին ասես վերցրեց, վախեցած, ցավի մեջ, ասում է, ինչ արեցիր, ասում է, հա դե, ասում է, գրած է, եթե մի երեսիդ խփում է, մյուսն է դեմ տու, բայց դու գրած չէ, հետո ինչ պիտի անես, շարունակությունը չկա գրած։ Իհարկե, ես չեմ ասում, այդպիսի շարունակություն տանք մենք անպայման։ Եվ չեմ էլ ասում, որ պարտադիր դա ֆիզիկական մեր այտին է վերաբերվում, որ անպայման այդպես պիտի լինի, և անպայման մենք պետք է շահագործվենք, բայց այստեղ խոսքը զիջելու մասին է։ Երբ որ քեզ հարվածողին դու չես հարվածում, երբ որ քո վրա հարձակվողին դու իրա վրա չես հարձակվում, և մտածում ես այդ ժամանակը գա վերջը, և քեզ կհոշոտեն, բայց իրականում քեզ հոշոտող գայլը հանկարծ դառնում է գառ, որովհետև քեզ ճաշակողը սկսում է փոխվել և հասկանալ, որ քո մեջ մի բան կա, որ իրա մեջ չկա։ Միշտ կհիշեմ այն դիպվածը, երբ որ ես բանակ գնացի և հենց մութ գործեցի, իմ առաջի հրճակումը սա էր, ես ասի, Տեր, ես հավատացյալ մտնելու եմ և հավատացյալ դուրս եմ գալու բանակից, ես չեմ հետ կանգնելու իմ դավանանքից։ Եվ այդտեղ ինձ կողքից հուշեցին բարեկամաբար չակերտավորացին, լսի, ամեն մեկին մի ասա, որ դու հավատացյալ ես, այդ ենում ես են զուգարան մաքրող, ասում եմ, հա, ասում ենք թել էր հավատացյալ, հետո իրան կոտրեցին, ուղարկեցին զուգարան, տենում ես այն փայտկրողը, ինքն էլ էր հավատացել, իրեն շահագործում են, չարաշահում են այստեղ, հետ կանգնեց հավատքից, հիմա բոլորը ծաղրում են, մի արա, դու էլ կան, այդպիսի օրը կնգնես։ Այսի ես չեմ վախենում և դա ինձ չի սպառնալու, ես կանգնում եմ, իմ հավատքը չի վաճառվում։ Եվ չէի պատկերացնում, ինչ կլիներ ինձ հետ, դու մի ասա մի մեխանիզմ էր գործում այդտեղ, և ինձ տարան այդպես կոչված չաստ նայողի մոտ, որը ըմբշամարտի չեմպիոն էր Ռուսաստանի, բայց եկել էր Հայաստան ծառայելու, ինք բավականին հաղթանդամ մեկն էր, և ասես, լսել եմ հավատացյալ ես, ասես, այո, հետո շուրը եկավ կողքի զինվորին, ասեց, այդ կրակ խառնիչը մի հատ մցրեք փեճի մեջ, թո լավ տաքանա։ Հետո երբ որ տաքացավ ու կարմրեց, բերեց իմ դեմքի առաջ, ասեց, կամ Աստծուդ ուրանում ես, կամ երեսդ վառում եմ, ընտրի։ Ու գիտեք, ես սովորաբար այդպես համարձակ, շատ քաջ, շատ դուխով մեկը չեմ, բայց երբ որ Սուրբ Հոգին գործում է, դուխի կարիք չկա, ինք տեղով քաջալերանք է։ Ես նայեցի իր աչքերի մեջ, ասացի, դու ոչ իմ երեսը կվառես, ոչ էլ ես Աստծուն կուրանամ։ Հիշում եմ, քցեց այդ փայտը, այդ ձողը երկաթից ու փախավ։ Գիշերը ժամը մեկն էր, հերթապան գալիս է և ինձ արթնացնում է, ասում է, Սիմոնը ուզում է քեզ տեսնի, իրան Սիմոն էր, Սիմոնը ուզում է քեզ տեսնի։
Ասի գնա ասա որ վաղ առավոտ կտեսնենք շարունակենք մեր զրույցը։ Ասես չէ, ասես սա ուրիշ բան, ինքը հատուկ ուզում է քեզ տեսնի, իր ծնունդն է, կապճոր կամ սեղան է գցել եւ ասել է եթե Վազգենը չգա, չորնի ծնունդս չեմ նշի։ Ես գնացի դուրս բացվեց, տեսնեմ ինքը նստած սեղանին մի քանի օկով, բայց ոչինչ չեն կերել։ Եվ ինքը մի խոստովանություն արեց, ասես դու առաջին իսկական հավատացյալն էիր, որ քեզ հանդիպեցի ու տեսա։ Երբ որ մենք քեզ փորձության ենթարկեցինք, դու չթուլացար ու քեզանից հավատք բխեց, ես ուզում եմ, որ լինեմ քո ընկերը։ Եվ միջև իր զորացրումը Սիմոնի հետ լավ ընկերություն արեցինք մենք։ Գիտեք, հենց ճգնաժամի ժամանակ է երևում, դու Աստծո որդի ես, թե պարզապես Աստծո որդու դերակատար ես։ Երբ որ քեզ դնում են պրեսինգի տակ, երբ որ աղոթքները չի պատասխանվում, երբ որ գրպանը դատարկ է, երբ որ սպասելիքները չեն կատարվում, հիասթափված ես, սահատված ես, այդ ժամանակ է երևում, դու արդյոք Աստծո որդու նման կվարվես, թե սովորական աշխարհի որդու նման։ Արդյոք նման վկայություն տալիս են քո մասին, որ իրավ այս մարդը Աստծո որդի է։ Եվ չէ, եկեղեցում չէ։ Եկեղեցում բոլորս իրար համար նման վկայություն կտանք։ Արդյոք աշխարհիկ, հեթանոս, քո աշխատավայրում գտնվող աթեիստը, քո վարքը նայելով կարող է ասել, այս մարդը իսկական հավատացյալ է, իսկական Աստծո որդի է։ Եթե չէ, Տեր, ողորմիր ինձ, որ ասեն այդպես, որ ես բարի վկայություն լինեմ իմ շրջապատում։ Մի անգամ մեկի հետ խոսում էին, հետո ասի, որտես աշխատում, ասեց ստեղ։ Վայ, ասի, տեղ մեր ոնցից մեկն էլ է մեր եկեղեցուց, մեկն էլ է աշխատումը տեղ։ Վայ, դե ասում եմ, չեմ ճանաչի, երևի նոր է, ասում եմ, չէ, շատ շուտ վայ ինձ աշխատում։ Հա ով է, օնը, որ տվեց, մի անգամից տեղը բերեց, ասես ոնց, ինքը, ինքը հավատացյալ է, ասի, այո, ասես մտքովս երբեք չէր անցնի, որ ինքը հավատացյալ է։ Գիտեք, սա ինչ էր, սա նենց հարված էր ինձ, որտեղ ես պարծանքով էի ասում, մեր աղբերը տեղը աշխատում, իմ լավ աղբերն է, ոնց քո աղբերն է, մտքովս չէր անցնի, որ ինքը հավատացյալ է։ Սա ցավալի խոստովանություն է։ Բայց ես ուզում եմ, գիտեք, աշխարհը մեզ ոնց է տեսնում, ստուգում, որ մենք հավատացյալ ենք թե չէ։ Աշխարհը լավ գիտի իրականը կեղծից տարբերել, երբեմն հավատացյալները չգիտեն, մենք միամիտ ենք, աշխարհը միամիտ չի։ Երբեմն երբեմն ստուգում են նման պայմաններում, երբ որ աշխատավար չեն տալիս, կտրում են, ուշացնում են ու բոլորը բողոքում են, եւ դու այդ բողոքողներից առաջինն ես, դու չես տարբերվում իրանցից, նույնն ես։ Բայց երբ որ բողոքում են, դու աղոթում ես, նրան գուցե քեզ ծաղրեն սկզբից, բայց հետո կսկսեն քեզ հարգել, որ դու Աստծո որդի ես, մենք քեզ հավատում ենք, դու իսկական ես։ Եսայա մարգարեության 53-րդ գլխում խոսվում է Աստծո որդու մասին։ Ամբողջ գլուխը նվիրված է Քրիստոսի չարչարանքներին, տառապանքներին, եւ Եսայան ասում է՝ «Հիրավին ամեր ցավերը վերցրեց, մեր վշտերը կրեց, մենք նրան համարում ենք պատուհասված, Աստծուց հարվածված եւ տանջված»։ Տեսեք, ինչ արեց Աստված Հիսուսին խաչի վրա։ Երբ որ զինվորը նրան խոցում էր իրականում, զինվորը չէր, որ նրան խոցում էր։ Երբ որ նրան դատապարտում էին, հրեաները գոռում էին խաչել, հրեաները չէին դա, որ գոռում էին, այլ Եսայան ասում է, Աստված էր նրան խոցում, զարկում, ցավացնում ու տանջում։ Եվ դա ամենացավալին է։ Հիսուսը խաչի վրա չմեռավ արյունակամ լինելուց, նա մեռավ կոտրված սրտով, որովհետև աղաղակեց, ասեց, «Հայր իմ, ինչու ինձ թողեցիր»։ Եվ Եսայան ճիշտ է նկարագրում, ասում է, Աստված է նրան հարվածում, ինչի համար, մեր հարվածը եկավ Հիսուսի վրա։ Գիտեք, երբ որ մենք մեր արժանի հարվածը կրում ենք, էլ մի կերպ ենք դիմանում, բայց երբ որ ուրիշի փոխարեն ենք տանջվում, ուրիշի փոխարեն ենք տարապում, այս վերջերս ես Ամերիկայում մի մարդու պատմություն տեսա, որ 60 տարի այդ մարդը նստել էր իր չգործած հանցանքի համար,
ուրիշներ գործել, ուրիշներ մարդ սպանել եւ այդ մարդը սպանը մեռել էր։ Եվ ինքը պատանի էր, երբ որ այդ դեպքը եղել էր, իրան բռնեցին, տարան եւ ծմահ տվեցին, եւ 60 տարի անց դեպքը բացահայտվեց, որ այս մարդը անմեղ է, իրան բաց տվեցին։ Եվ իրա մասին մի հատ ֆիլմ էին նկարել, որ այս մարդը ուրիշի փոխարեն նստել է 60 տարի։ Ես սպասում էի, որ ինքը պետք է դառը մարդ լիներ։ Ես տեսա այդ ֆիլմը անգլերենով։ Ես սպասում էի, որ ինքը հիասթափված մարդ պետք է լիներ եւ չուզենար ապրել այս աշխարհում։ Բայց տեսա մի քաղցր մարդու, որ գոհանում էր եւ ասում էր, ես տիրոջը փառք եմ տալիս այդ օրերի համար, որովհետեւ բանտում գտա Աստծուն։ Բայց ինքը ուրիշի փոխարեն էր նստել, եւ ինքը կարող էր դառնանար։ Եվ ասում եմ, Տեր Աստված, երբ որ մեր մատը մի փոքրիկ փուշ է մտնում, մենք վշտանում ու դառնանում ենք, երբ որ ուրիշները շատ ավելի մեծ կորուստ են կրում եւ չեն դադարում Աստծուն փառք տան։ Հիշու՞մ եք Աստված հոբին ինչպես ստուգեց նրա միջի աղբյուրները։ Մի օր որոշեց նրան ինչ անի, հարվածի։ Եվ հոբը կգերադասեր ինքը հարվածվեր, տեղում մեռներ, քան տեսներ իր 10 զավակների մահը մեկ օրվա մեջ։ Բայց գիտեք ինչ ասեց հոբը, երբ որ իր կինն էլ նրան շուռ եկավ, ասեց. Մեռի եւ պրծի Աստունանիցի եւ մեռի, էլ ինչ ես պահում քո արդարությունը։ Ասաց հիմար կան ասպես ես քեզ պահում։ Տերը տվեց, Տերը վերցրեց։ Գիտեք, եթե տալու մեջ Դերեկ Պրինսն ասում է, եթե տալու մեջ մենք վստահում ենք Աստծուն, վերցնելու մեջ էլ եկեք վստահենք Աստծուն։ Եթե տալու մեջ նա ճիշտ է արել, ուրեմն վերցնելու մեջ էլ ասենք Տեր, դու տարար, քեզ վստահում եմ Տեր։ Եվ հոբը չմեղանչեց, ասում է Իշուրթերով։ Եվ Հիսուսի մասին շարունակում է, ասում է, բայց նա մեր մեղքերի համար վիրավորվեց եւ մեր անօրինությունների համար հարվածվեց, նրա վրա հարված եկավ։ Իմ հարվածը վերցրեց Հիսուսն իր վրա, պատիժը, որ մեզ բարորություն բերեց, նրա վրա ընկավ եւ նրա վերքերով մենք բժշկվեցինք։ Եվ շարունակության մեջ 7-րդ խոսքն էլ Եսայա մարգարեության 53-ի 7-ը հետևյալն է ասում։ Ասում է, նա ճնշվեց ու չարչարվեց, բայց չբացեց իր բերանը, ինչպես մի գառ, որ մորթվելու է տարվում, եւ մի մունջ ոչխարի պես, որ կանգնում է իրեն խուզողների առաջ, այնպես էլ նա չբացեց իր բերանը։ Երկու անգամ նույն արտահայտությունը, նա չբացեց իր բերանը։ Նա չսպառնաց, նա չանիծեց, նա չհոխորտաց։ Երբ որ նրան անարդար ձևով էին պատժում, ցավեցնում էին, նա մի բան էր աղակում, հիշում եք, հայրների նրանց, որովհետև չգիտեն, թե ինչ են անում, ինչ էր անում Հիսուսը, ամեն անգամ ժայռին հարվածելուց նրանից կյանք էր բխում, ամեն անգամ նրան խոցելուց նրանից ջուր էր բխում, հենց նրա թշնամիների համար, եւ խմողն ինչ էր ասում, սա Աստծո որդի է։ Ես կուզենամ, որ մեզ համար նման վկայություններ ունենան ոչ թե այն մարդիկ, ովքեր քո կողքն են նստած, որ շուռ գան քեզ դավանեն եւ ասեն, դու Աստծո որդի ես, այլ ես կուզենամ մեր ոխերիմները, մեր թշնամիները, մեր հակառակորդները, որով աշկաշ չունեն մեզ տեսնելու, իրանք վկայեն եւ ասեն, դու Աստծո որդի ես։ Պողոս առաքյալն ասում է, որ Աստծո ծառաները պետք է նաև դրսից ինչ ունենան, բարի վկայություն ունենան դրսից եւ առանց գայթակղության լինեն հեթանոսների համար։ Մենք տեսնում ենք, թե Հիսուսը ինչ քաշեց մեր փոխարեն։ Մատթեոս 26:31-ում էլ նա ասաց, որ խոստովանեց, որ Աստված է իրեն հարվածելու, եւ խոստովանեց, ասեց, գրված է, որ հովին կզարկեմ, կհարվածեմ, հոտը կցրեմ։ Ով էր հովին զարկողը, եթե ոչ Աստված։ Նա զարկեց, եւ Հիսուսը զարկվեց իմ ու քո փոխարեն, որպեսզի մենք չզարկվենք։ Բայց երբ որ մենք ենք զարկվում, մի բան հիշենք, Աստված ուզում է մեզանից կյանքի ջուր բխեցնել։ Ինչքան դա պիտի շարունակվի, այնքան մինչև այդ ջուրը բխի։ Եվ ուշադրություն դարձրեք,
այս դեպքը կրկնվեց երկու անգամ անապատում։ Հիշում եք, այդ նույն ժայռը ջուր բխեցրեց երկու անգամ։ Եվ երկրորդ անգամ Մոսեսը բնաց դաբար նորից ինչ արեց, գրվածը կարծեմ երկու անգամ զարկեց ժայռին այդ ժամանակ եւ նորից բխեց, բայց Աստված զարկեց Մովսեսին, որովհետև զարկեց ժայռին, որ չպիտի զարկեր, այլ պիտի ասեր։ Գիտեք, շատ անգամ մենք ասում ենք, Տեր, ինչքան պիտի ես զարկվեմ, այնքան, մինչև քեզանից ջուրը բխի։ Երբ որ ջուրը բխի քեզանից, էլ չես զարկվի դու, պարզապես քեզ կասեն եւ դու կբխեցնես։ Այս հայտնության հեղինակ Աշոտ եղբայրն է, այսօր ինձ հուշեց։ Ասում է, որ դու արդեն բխում ես, էլ Աստված թույլ չի տա, որ քեզ զարկեն։ Եթե զարկեն, էլ ինքը կզարկի քեզ զարկողներին, որովհետև քո մեջ կյանքի ջուր կա։ Բայց եթե ամեն անգամ քեզ զարկում են ու քեզ այս թարախ է դուրս գալիս, բարկություն է դուրս գալիս, Աստված ինչ ասում, հələ սրա ջրերը չեն մաքրվել, մի հատ էլ զարկենք, մի հատ էլ զարկենք։ Այս օրինակը բերել եմ, բայց նորերի համար կպատմեմ, մեր Վիտալի եղբայրն է պատմում, ասում է, մեր տանը մի հատ մեծ ընկուզենի կար մեր բակում, Կրասնադարում, ասում է, մեծ շատ մեծ ծառեր, բայց պտուղ չկար իրա վրա, տարիներ պտուղ չկար, եւ ասում է, նայ մենք հարևանի ընկուզենին, էդ ինչքան պտուղա տալիս, մերը պտուղ չի տալիս, որոշեցինք կտրենք հերու տղա, ասում են, որ սղոց առան, գնացինք, որ կտրենք, հարևան տատիկ ասում է, նայեց ասում է, սինոկ ասում է, մի կտրի, պարզապես ասում է, մի հատ փետ վերցրա, մի լավ զարկ է ծառին, ասում է, տատիկը խելագարվել է, ինչա, ով է ծառին ծեծում, որ մենք ծեծենք, եւ ասում է, ծեցի, ինչքան ուժ ունես, ամբողջ տնեցքին կանչի, ասում է, պապաս հավատաց այդ տատիկին, որտեղ իր անկուզենին լիքը բերք էր տալիս, ասում եմ, մենք ամբողջ ընտանիքով, իսկ իրանք շատ երեխեք էին, ինչքան փետ կար, վերցրեցինք, ընկանք այդ ծառի ջանին, ոչ չենք ծեծում իրան, կողքից նայում են, ասում են, խելագարվել են այս մարդիկ, ասում են, հաջորդ տարի այնքան պտուղ բերեց, որ ճյուղերը կոտրվում էին արդեն, պարզվում է, երբ որ ծառը պտուղ չի տալիս, իր ամբողջ հյութը բնի մեջ է հավաքում, բայց երբ որ ծեծում ես, այդ հյութը մինչև վերջույթներ է ուղարկում, ճյուղերը սկսում են սնվել եւ պտուղ է առաջանում, եւ երբեմն մեզ հետ է տեղի ունենում, մեզ ծեծում է ոչ թե նրա համար, որ մեզ պատժի Աստված, այլ որ մենք քաղցր պտուղ տանք իր արքայության համար։ Գիտեք, Սերգեյ եղբայրը, որ Հայաստանի հոգեգարստական եկեղեցու հիմնադիրն էր, Արմավիրում էր ապրում, եւ փոքր տղա էր, երբ որ իր հոր հոտերը տարավ արածեցնելու, եւ ասում է, արածեցնելու ժամանակ կողքի քարանձավից փառաբանության երգի ձայներ լսեց, շատ զարմացավ, թե քարանձավից ով պիտի երգի, մոտեցավ, ասում է, ականջ դրեց, պարզվեց, որ ովքեր էին, հավատացյալներ են, դե ժամանակ հավատացյալները, մենք շատ երջանիկ ենք այդ առումով, գիտեք, որտեղ եթե մենք ապրենք սովետի ժամանակ, պիտի գերեզմաններում ավակվենք, կամ էլ քարանձավներում, իրանք չնայած ավելի երջանիկ են, Ռաֆայել եղբայրն ասում է, որ գերեզմաններում հավաքվում ենք, մեկին էլ դնում ենք, որ հսկի, որ կակեբեն չկա, ասում է, մեկը գալի, ասում են, կակեբեն եկավ, ասում է, ժամանակ ծրվում ենք ամեն մեկս, մի հատ գերեզմանակար են գրկում, ասում ենք, խիմերար, առանց Քրիստոսի գնացիր ես աշխարից, եւ ասում է, գնացի, ասում է, 13 տարեկան պատանի էի, տեսնեմ հավատացյալները Աստուն են փառաբանում քարանձավում, շատ դուրս եկավ, միացա նրանց, Հիսուսին սրտիս մեջ ընդունեցի, ուրախությունով գնացի, որ պապայիս հայտեմ այդ բարի լուրը, մտա ասեցի, պապա, ես Աստուն եմ գտել, որտեղ ես գտել, քարանձավում, ինչ էիր անում քարանձավում, հավատացյալների հետ Աստուն էի աղոթում, ասում է, պապաս, առավ ինձ քացու տակ, հոչի ծեծում, ասում է, քացիների տակ, խփում է, մեկ էլ ասում է, այդ պահին զգացի Աստծո մի հատ ուժեղ ներկայություն, եւ ասում է, այդ ախու վախի փոխարեն լեզուների աղոթք, հո չբխեց ինձանից, գիտեք ինչպես է մկրտվել, հոր քացիների տակ,
Սուրբ հոգով մկրտվել սկսել լեզուներով վաղոթել։ Կարելի է փորձել, եղբայրներ։ Ում մոտ որ չի ստացվում, նոր մեթոդա։ Չէ, սա հումոր է։ Բայց երբեմն Աստված թույլ է տալիս, որ մենք նման ծեծի արժանանանք, որ բխի աղբյուրը մեզանից, որ մեր ծառը պտուղտա, որ մենք օրհնություն բխեցնենք։ Այստեղ արդեն մկրտվում են, վախից են մկրտվում իրանք։ Եբրայցներին 12-րդ գլխի 6-րդ խոսքը հետևյալն է ասում, խոսում է մի հետ արգիր բանի մասին, որ շատերը չեն սիրում դրա մասին խոսել։ Եբրայցների 12-ի 6-ը ասում է, որովհետև Տերը ում սիրում է նրան գլխի վրա է դնում և ման է տալիս։ Որովհետև Տերը ում սիրում է նրան օրհնում է, այդպես պիտի լիներ գրած։ Նրան ում սիրում է փառքի մեջ է պահում, նվերներ է տալիս, այդ մենք ենք տենց անում։ Բայց Սուրբ Գիրքը լրիվ ուրիշ բան է ասում, Տերը ուզում եք իմանաք Աստված ձեզ սիրում է, թե չի սիրում, այդ ձեն անող չկա այսքանից հետո, ասում եք գիտենք Վազգեն եղբայր, պետք չի, չենք ուզում, բայց սա մի մեթոդ է, Տերը ում սիրում է նրան, խրատում է և ծեծում է։ Երբև եղել է, որ Աստված ձեզ ծեծի, դուք օրհնված, դուք սիրված եք ուրեմն, նա ձեզ սիրում է, եթե վստահ չեք Աստծո սիրո վրա, գնացեք ասեք, Տեր ջան, մեկ ծեծի ինձ, ծեծի հանգստանամ, իմանամ, որ դու ինձ սիրում ես, կան այդպիսի կանայք, չէ, ասում եմ, ծեծում ա, ուրեմն սիրում ա, բյոց նաչիտ լյուբիտ, ռուսներն են սիրում ասեն, այդպես չի իհարկե, բայց Աստծումդ այդպես ա, նա խորտ զավակներ հետ գործ չունի, դու չես գնա ուրիշ երեխուն ծեծես, բայց քո երեխուն ես ծեծում, որովհետև ոչ թե ատում ես, այլ սիրում ես, դու չես ուզում, որ ինքը առանց խրատի մեծանա, հետևաբար Աստծո ծեծը մեզ համար սիրո դրսևորում է, սիրո խոստովանություն է, և մի բան է ասում, ասում է, դու պիտի ինչ անես, համբերես պարզապես այդ ժամանակ, և Աստված ձեզ հետ իբրե որդիներ կվարվի։ Հիմա մենք տեսնում ենք այստեղ, որ Տերը թույլ է տալիս, որ մեզ զարգեն, որ ժայռից ջուր բխի, և մենք տեսնում ենք, դա Տերը թույլ տվեց նաև իր ծառաների կյանքում։ Ստեփանոսը, որ ինչ էր անում եկեղեցում, հաց կտրող էր, հիշում եք, նա հաց էր կտրում, աղքատներին հաց էր բաժանում, բայց գրված է նրա մասին, որ նա Սուրբ Հոգով և իմաստությունով լցված մարդ էր, և ինչպես էր երևում Սուրբ Հոգու լեցունությունը նրա կյանքում, հրաշքներով, դա էլ գուցե եւ, բայց ես չեմ կարծում դա ամենամեծ երևույթն է, ես կարծում եմ ամենամեծ երևույթը մենք տեսնում ենք հենց բուն Ստեփանոսի կյանքում, երբ որ նրան բռնեցին և դատապարտեցին մի բանի համար, որ նա չէր արել, և 7-րդ գլխի գործկառակելոց 58-րդ խոսքում ասում է, և նրան քաղաքից դուրս հանելով քարկոծում էին, այո, Սուրբ Հոգով լցված անձնավորությունները կարող են քարկոծման ենթարկվել մարդկանց կողմից, քանի որ դու ադեկվատ ես, իրանց նման ես, իրանք իրանց նմաններին չեն քարկոցի, բայց երբ որ դու տարբերվում ես արդեն, երբ որ դու ունես ավետարանը քո սրտի մեջ, դու տարբերվում ես, և նրանք կփորձեն քեզ դուրս հանել իրանց միջավայրից, իրանց քաղաքներից, և քարկոծում էին, և ասում է, մինչ Ստեփանոսին քարկոծում էին, նա խոսքն ուղղեց Հիսուսին ասելով, Տեր Հիսուս, ընդունիր իմ հոգին, ապա ծնկի եկավ ու բարձր ձայնով աղաղակեց, երբ որ նրան հարվածում էին, նա ոչ թե աղաղակեց, որ վաղ ցավում էիս, ցավացնում եք, դուք ձեր հալը կտեսնեք, որն էր Ստեփանոսի աղաղակը, ահա տեսեք այդ աղբյուրը ինչ բխեցրեց, Տեր, այդ մեղքը նրանց մի վերագրիր, և այս ասելով մահացավ։ Ես տեսել եմ շատերին ինչպես են մահանում, սովորաբար անհավատները մահանում են տանջանքի ու տառապանքի մահիճում, որովհետև նրանք մահվան մահիճում զգում են, ինչ է նրանց սպասվում վայրկյաններ անց,
Ես տեսել եմ, որ մարդ մեռնելուց անիծել է մարդկանց եւ ասել՝ դուք ձեր հալը կտեսնեք։ Դուք եք մեղավոր իմ մահվան մեջ։ Բայց տեսել եմ սուրբերի մահը։ Իսկ Ստեփանոսի մահը զարմանալի էր։ Նա մեռավ ուրիշների համար բարեխոսելով։ Ում համար էր բարեխոսում։ Իրեն սպանողների համար, մահվան պատճառ հանդիսացողների համար նա բարեխոսում էր։ Ինչ էր սա։ Երբ որ քարով խփեցին այդ ժայռին, որը Ստեփանոսն էր, նա չարախոսության փոխարեն բարեխոսություն բխեցրեց։ Եվ սա մեծագույն օրինակ է մեզ համար։ Պողոս առաքյալը 2 Կորինթացիներին 11-րդ գլխում հետևյալն է գրում։ Ասում է, հրյաներից 5 անգամ 40-ից մեկով պակաս, այսինքն 39 հատ հարված եմ ընդունել։ Փայտով, դա դաժան պատժի միջոց էր, 5 անգամ նրան ծեծեն փայտով, գանահարեն եւ ձախկեն, եւ ամեն անգամ հարվածելուց 39 հարված տան նրան։ Ինչու 39-ը, որովհետեւ կարող է 40-ի ժամանակ մեռնի։ Պողոս առաքյալն էլ հարվածված էր, բայց գիտեք, այդ հարվածից նա չդառնացավ։ Եվ ինչ էր գրում, ասում է, ես Երանի կտայի նզովված լինել, բայց իմ հրեա բարեկամները, ազգս, ասում է, փրկված լիներ։ Նա չդառնացավ իր ազգից, նա չդառնացավ նրանցից, ովքեր նրան հարվածում էին, այլ նրանց օրհնեց։ Հիմա մենք աղբյուր ենք։ Հակոբոսն էլ ասում է, մեր մեջից կարող է աղբյուր բխել, բայց ինչ աղբյուր է բխում մեզանից։ Ես ուզում եմ ավարտին հասցնել այս սաղմոս ընթերցանությամբ։ Սաղմոս 119-ի 171-ը ասում է հետևյալը, 119 Սաղմոս 171 խոսք, դեք ամենաերկար Սաղմոսն է, և 171-ում ասում է, իմ շրթունքները օրհնություն են բխեցնում։ Ահա Սաղմոս 2-ի խոսք։ Եթե կա բան, որ իմ միջից բխում է, եթե իմ շուրթերից մի բան պիտի բխի, դա ինչն է, օրհնությունը։ Իմ շրթունքները օրհնություն են բխում։ Կարող ես ինքդ քո համար նման բան ասել, կարող ես հիմա ասել, ազգի եղբայր կնի, ասեմ, իմ շրթունքները կբխեցնեն, չէ, հիմա իմ շրթունքները օրհնություն են բխեցնում։ Երբ որ քեզ անպատվում են, հայոյում են, անիծում են, հակառակվում են, հիշիր այս խոսքերը, եւ ինքդ քեզ պարտավորեցրու, եւ ասա, իմ շրթունքները օրհնություն։ Տեր, եկեղեցում ինձ հեշտ է, ինձ լավ է, կլինի մղթար եղբորը բխեցնեմ, չէ, մղթար եղբայրը կարիք չունի, գնա հարևանիդ բխեցրու, որը բամբասանք է բխեցնում քո Աստծոյին, օրհնություն բխեցրու, կյանք բխեցրու։ Չգիտեմ ուրիշների շրթունքները ինչ են բխեցնում, բայց ես ուզում եմ իմ շրթունքները լսել, ես այն մարդը քո մասին ինչ է ասել, լսել եմ կամ չեմ լսել, բայց ես այդ մարդու համար օրհնություն եմ բխեցնում, բայց ինքը դրան արժանի չի, իսկ ես արժանի էի, որ Հիսուս ինձ համար խաչվեց, ես էլ արժանի չէի, բայց նա հարվածվեց իմ պատճառով, նա բխեցրեց ջուր ինձ համար, եւ ես էլ կբխեցնեմ։ 45 Սաղմոսի առաջի խոսքն էլ Սաղմոս 2-ն ասում է, թե էլ ինչ է բխեցնում, իմ սրտից բարի խոսք է բխում։ Հիշում եք, Հիսուսն ասեց, ամեն չար բան, որ մարդուն պղծում է, բխում է հեռուստացույցից, բխում է ինտերնետից, չէ, բխում է մարդու սրտից, այդպես էլ գրված է, բխում է, դուրս է գալի, հոսում է, ինչը, սատություն, չէ, հայույություն, անեծք, չարախոսություն, դրանք բխում են մեզանից, որտեղ մարդու սիրտը չար է, բայց ես թե Աստված մեզ իր սիրտն է տվել, այդ սրտից մի աղբյուր է բխում, և 45-ի մեկն ասում է, իմ սրտից բարի խոսք է բխում, ալելույա, լավ բառ է, թե չէ։ Համար երբ որ դու շրջապատված ես թշնամիներով, երբ որ քեզ քացախ են տալիս, ջուր ես ուզում, բայց քացախ են տալիս, երբ որ դու պսակի ես արժանի, բայց
հուշ են դնում քո գլխին, ցավեցնում են քեզ, մի խոստովանություն արա եւ ասա իմ սրտից այս մարդու համար բարի խոսք է բխել, որտեւ ուրիշ բան չել կարա բխի, ի վիճակի էլ չեմ, հատկություն չունեմ դառնություն բխեցնելու։ Հիսուսը Հովհաննես ավետարան 7-ում ասաց, որ ինձ հավատացողների փորից, ներսից, կենթանի ջրերի աղբյուրներ կբխեն։ Ում համար են այդ աղբյուրները, որ մարդի գան և խմեն այդ աղբյուրներից։ Եվ գիտեք, գրված է այդ աղբյուրը, երբ որ Մովսեսը զարկեց և այդ աղբյուրը բխեց, ովքեր խմեցին, դժգոհ, ըմբոստ, տրտանջացող, դառնահոգի, խայթող, ապստամբ հրյաները։ Եվ ավելին ասեմ, ոչ միայն հրյաները, այլև նրանց անասուններն էլ խմեցին։ Գուցե ասես, արժանի չի, մարգարիտները խոզերի առաջ չեն շախտալու, մարգարիտները քեզ պահի, բայց ջուրը քեզ մի պահի։ Իսուսն ասում է, թե թշնամի ծարավ է։ Այս վերջես մեկ գրում էր, դուք հրապարակում ջուր եք բաժանում ժողովրդին, մեկա մեծ հովիվ մարդ եք հեղափոխության օրերին։ Ուզում է ինձ քաղաքական ինչ-որ օրակարգի մեջ մտցնի և դատապարտի, ասում քույրս, ներողություն եմ խնդրում քեզանից, որ իմ ջուր բաժանելը քեզ գայթակղեցրել է։ Մենք ջուր ենք բաժանում թե ոստիկաններին, թե ցուցարարներին, թե ավատացյալներին, թե անավատներին, ու հիմա էլ են բաժանելու։ Իսուսն ասում է, թե թշնամի ծարավ է, ջուր տուր իրան։ Դու պիտի ջրի աղբյուր լինես, մշտահոս ջրի աղբյուր, բխեսնես քեզանից սեր, քաղցրություն, օրհնություն։ Չէ, ջրի համի աղ տարբերություններ էլ կան, չէ, ասում են, ստեղի ջուրը այդքան լավը չի, այնտեղի ջուրը լրիվ ուրիշ ջուր է։ Ես ուզում եմ այդպիսի աղբյուր լինեմ։ Դուք գիտեք, երբ որ Երևանից գնում են Վանաձոր, գնում են Ապարան, գնում են ուրիշ քաղաքներ, մի հատ աղբյուր կա այդտեղ, որ բոլորին ստիպում է կանգնել, եղել եք այդտեղ, խմել եք այդ աղբյուրից, ովքեր են խմել Ապարանի աղբյուրից, և գիտեք, անցնում է ավտոբուսը, կանգնում է այդտեղ, ժողովուրդը իջնում են, ծարավ լինես, չլինես, կապ չունի, նա ստիպում է, որ դու ընթացքիցդ կտրվես, և գաս այդ անմահական ջրից խմես։ Ովքեր չեն խմել, խոր կտամ գնացեք խմեք, հիմա չէ, սամարվա ընթացքում, գնացեք ու ճաշակեք։ Ես ուզում եմ այդպիսի աղբյուր լինել, որ մարդիկ ասեն, այ ես եկեղեցու ջրերը ուրիշ են, ես մարդու ջրերը ուրիշ համի են, քաղցր են, կյանք տվող են։ Եվ ուզում եմ ես հարցով ավարտեմ, ինչ աղբյուր է այսօր քեզանից բխում։ Երկրորդ օրինացում Տերը հրյաներին ասեց, ասեց, ես ձեզ տանում եմ մի երկիր, որը կաթ ու մեղր է բխում։ Ինչ հրաշք երկիր է դա, կաթ ու մեղր բխող երկիր։ Գիտեք, այդ երկիրը Տեր Հիսուս Քրիստոսն է։ Բայց հրյաները մտան այդ երկիրը և ապականեցին այդ երկիրը, և կաթ ու մեղր բխեցնելու փոխարեն տրտունջ բխեցրեցին, թունավորեցին երկրի աղբյուրները, ցամաքեցրին իրենց անհավատության պատճառով, երաշտ բերեցին և աղբյուրները ցամաքեցին։ Բայց ես ուզում եմ, որ այսօր այդ կաթ ու մեղր բխեցնող Քրիստոսը մեր միջից կաթ ու մեղր բխեցնի ուրիշների համար, մեր սրտից դա բխեցնի։ Դուք գուցե իմ ասեք, Վազգեն Խպայր, այսօր ես խոստովանում եմ ու հայտնաբերել եմ, որ ես դառը ջուր եմ բխեցրել, բա հիմա ինչ անեմ։ Մի լավ բան կա, քո ապաշխարության դառը արցունքները կքաղցրացնեն ամենադառը ջրերը, քո ապաշխարության ամենադառը արցունքները քաղցր աղբյուր են Աստծո համար, թե պետ դառն են, բայց արցունքը քաղցրել են։ Հիմա հավատում ես, որ Սուրբ Հոգին քո մեջը, հավատում ես, որ Աստված քո մեջ է, Քրիստոսը քո մեջ է, և նա պատրաստ է քեզանից բխի, բայց ինչպես, ո՞նց ստուգեմ, ո՞նց ստուգեմ, Աստված ինչ է անում, մեկին գործողում է քո կյանքի մեջ, ուղարկում է քո կյանքի մեջ, ասում մի հատ գնա ստուգի, հլը տեսնեմ, է, տենց որ մեծ-մեծ խոսում է,
Ասում է, ես Աստծո որդի եմ, Հիսուսն իմ մեջ է, հələ մի հատ գնա, մի հատ սրան բշտի։ Եթե մարդ էլ չէ, Պողոս առաքյալն ասում է, տենց հրեշտակներ կան, գալիս ու բռունցքով զարկում են մեզ։ Իրավիճակ է ստեղծվում, մարդը չհասկանալով էլ կարող է քեզ կոտրել, եւ չիմանա էլ, ու պատասխանատվություն էլ չկրի, բայց դու պատասխանատու ես քո խոսքերի համար։ Դրա համար ու շատ դիրեղ է, ինչ է բխում քեզանից եւ քո սրտից։ Կլայվ Լյուիսը, որ քրիստոնեության մեծագույն մտավորականներից էր ու փիլիսոփա, ասել է, Աստված շշնջում է մեզ մեր հաճույքների մեջ։ Իսկ երբ որ մենք հաճույքի մեջ ենք, Աստված մեղմ է խոսում, շշնջում է, ձայնը չես լսում, խոսում է մեր խղճմտանքի մեջ, բայց աղաղակում է մեր ցավերի մեջ։ Դա նրա բարձրախոսն է, խուլ աշխարհին լսելի դառնալու համար։ Երբ որ նա շշնջում է, դու չես լսում, երբ որ նա խոսում է խղճիդ հետ, չես լսում, նա սկսում է ցավով քո հետ խոսալ, եւ ցավը Աստծո ռուպերն է, Աստծո բարձրախոսն է, որ քեզ բան է ուզում սովորեցնել։ Եկեք կանգնենք հիմա տիրոջ առաջ։ Եթե դու տարբեր հանգամանքների մեջ ես հայտնվել, հիշիր այդ հրյա գիտնականի բժշկի խոսքերը, որ նա ասաց, Ֆրանկլ եղբայրը, ուսե եւ եղբայրը չգիտեմ, բայց գիտնական դոկտոր Ֆրանկլ, նա ասաց, միևնույն իրավիճակում, միևնույն պայմաններում, ոմանք հրեշտակ էին, ոմանք հրեշ։ Ես ուզում եմ հրեշտակ լինել մարդկանց համար։ Ես ուզում եմ Սուրբ Հոգին բխի ինձանից։ Նույն պայմաններում, այո, Աստված այնքան հրյաներին պահեց անապատում, մինչև որ սրանք սովորեին, որ պետք է Աստծուն փառք տան ամեն վիճակի մեջ ու գոհանան։ Եկեք հիմա մեզանից ապաշխարություն բխեցնենք, խոստովանություն բխեցնենք։ Թույլ տուր Սուրբ Հոգին քեզ հիշեցնի պարագաներ, որտեղ դու քեզ չես տիրապետել, անպատվել ես, դառնացել ես, անիծել ես, հակառակվել ես, ցավեցրել ես քեզ ցավեցնողին։ Եթե կան այդպիսի իրավիճակներ, ես կոչ չեմ անում գաս առաջ, կոչ եմ անում քո տեղում ապաշխարես, տեղն ու տեղը ապաշխարես, խոստովանիր։ Ոչման նին մի գեղեցիկ բան է ասել, նա ասում է, մի շտապիր հետ քաշել այն ձեռքը, որ քեզ հարվածում է, համբուրիր քեզ հարվածող ձեռքը, որովհետև դա կարող է քո հոր ձեռքը լինել, դա կարող է քո եղբոր կամ քրոջ միջոցով լինել, քո գործընկերոջ միջոցով լինել։ Աստված առիթ է տալիս քեզ, որ քո ապարաժից, քո խորքերից, քո քարքարոտ վիճակից կյանքի ջուր բխի քեզանից։ Եվ եթե այն նկարը, որ մենք տեսանք Սինա անապատում, ճեղքված ժայռը, մի ժամանակ բխել էր, բայց հիմա ցամաքել է եւ չորացել է եւ այլևս չի բխում, այդպիսին էլ մի եղիր, եղիր մշտաբուխ հավատացյալ, եղիր մշտահոս գետ, եղիր քաղցրահամ աղբյուր քեզանից խմողների համար։ Եվ եթե խմենք քո ջրերից, նրանց փորի մեջ էլ մի բան կկատարվի, նրանց ներսում մի բան կկատարվի, քո թշնամին քո եղբայրը կդառնա, քո հակառակորդը քո բարեկամը կդառնա, քո չկամեցողը քո բարի կամեցողը կդառնա։ Դրա համար թույլ տուր հիմա Սուրբ Հոգին քեզանից աղբյուր բխեցնի, ապաշխարության աղբյուր, բարեխոսության աղբյուր, սիրո աղբյուր եւ կյանքի աղբյուր։ Եթե կան մարդիկ քո կյանքում, որոնք ես ցավեցրել են, հենց հիմա սկսիր բարեխոսել իրենց համար, մի հետաձգիր, մի հետաձգիր, հենց հիմա բխեցրու նրանց համար կյանք եւ ասա, Տեր, տուր ինձ, առիթ ինձ թույն տվողին ջուր տամ, ինձ
Օծ տվողին ձուկ տամ, ինչպես քո խոսքն է ասում, կարիճ տվողին ձու տամ, եւ քար շպրտողին ինձ վրա հաց տամ, տուր ինձ առիթ, տուր ինձ առիթ, Տեր, որ այդպես հաղթեմ իմ թշնամիներին, ոչ թե սրով, այլ սիրով հաղթեմ իմ հակառակորդներին, եւ եթե զարկվեմ, ապա զարկվեմ մի նպատակով, որ իմ խորը տեղերից ավելի քաղցրահամջրեր բխեցնեմ այս աշխարհի համար, մարդկանց համար։